Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, հատուկ ուզում եմ դիմել մեր հարգելի սպաներին և զինվորներին, ովքեր հերոսաբար անառիկ են պահում Հայաստանի Հանրապետության սահմանները, բայց և այնպես ուզում եմ ներկայացնել իրավիճակը, որ կատարվում է Հայաստանի Հանրապետության, կարելի է ասել փոքր կենտրոնում։ Սիրելի զինվորներ, սպաներ, երբ դուք երեք հերոսաբար կռիվ էիք տալիս թշնամու հետ, այդ նույն պահին քաղաքական տարբեր շրջանակներ ամենաայլանդակ, ամենասրբապիղծ ստերով փորձեցին մեր ժողովրդի շրջանում կրքեր բորբոքել, գործողություններ հրահրել, հակապետական գործողություններ հրահրել, և մի փաստ արձանագրվեց, որ այդ կազմակերպիչների համար լրիվ մեկա ինչ տեղի կունենա, լրիվ մեկա բախում կլնի, իրար կծեցեն, լրիվ մեկա մարդ կմեռնի, իրանց համար ամեն ինչ միևնույնա այս ողջ գործընթացի շրջանակներում։ Իրենց մի բան է միայն հետաքրքիր, իրենք իրենց արյունոտ բերաններով, արյունոտ աչկերով ամեն ինչի պատրաստ ցանկացած ստորության և սրբապղծության գալիս են իշխանությունը վերցնելու, գալիս են իշխանությունը զավթելու, և այս ճանապարհին նրանք իրենց պահվածքով ցույց են տալիս, որ ոչինչ չի կանգնեցնելու իրենց, ոչ սահմանը, ոչ կենտրոնը, ոչ մեր մեծահասակները, ոչ երեխաները, չգիտեմ ես մարդիկ, ամեն ինչի ընդունակ են։ Եկ էլ ասումա ինքնաբուխա։ Մենակ 20 հոգի ես գիտեմ, որ ամենա տարբեր շրջանակներից զանգել են, խապել են այդ մարդկանց, ամենա ստոր ձևով, և կանչել են հրապարակ, կանչել են ազգային ժողով։ Լավ կարող է գիտեք ես ժողովուրդը չի տեսնում դուք ինչ եք անում։ Մեկը գալիս ասումա, մեզ 18 հոգի ա պետք, մյուսը հասցեներն ա տալիս, են մեկը բարձրանումա բեմ, հարթակ, են մյուսը բարձրանումա հարթակ, ժողովուրդը ներքևից հայոյումա, իչնումա ինքնա հայոյում, են մյուսը ուզումա բարձրանա հրում կցում են, են մյուսը բարձրանումա ասումա ես եմ հրավիրել, են մյուսը բարձրանումա ասումա հայրենիքն ենք փրկում, են մյուսը բարձրանումա ասումա հայրենիքը չենք փրկում։ Լավ ժողովրդյան, մի հատ կողնորոշվեք էլի, այս ժողովրդին խի եք խաբե գիշերվա կեսին հասցրե ազգային ժողով, ինչի համար, որն ա ձեր նպատակը։ Եվ ես ողջ պատմության մեջ ամենա տարօրինակը քաղաքական ընդդիմության պահվասկն ա։ Հիմա անդրադառնանք այս գիշերվա սմեն աշխատող ընդդիմությանը։ Լավ է, ցերեկ ինչով էիք զբաղված, կարող է տարբեր երկրների հատուկ ծառայությունների հետ կապի մեջ էիք, սահմանային իրավիճակն էիք ներկայացնում, որ գիշերն եք եկել ազգային ժողով, կամ էդ ում եք մանգալի, արա մենք ենք ձեզ մանգալի, թողել թռել եք ձեր դիրքերից, ում եք մանգալի, կամ գիշերվա կեսին էդ ում տներն եք էթում, ինչի համար եք էթում, էդ երբ եք ուզեց է քաղաքական մեծամասնության էդ հանդիպել, չեք կարողաց է հանդիպել։
Մենք հստակ արձանագրել ենք։ Մի հատ եկեք այստեղ ձեր տեղադրած դրոշները ուղեք։ Սա անպատասխանատվության ամենալավագույն դրսևորումն է։ Ժամանակին գողացել էիք իշխանությունը ժողովրդից, հիմա գողացել եք ընդդիմությունը ժողովրդից։ Ընդդիմադիրների մանդատները գողացել եք, զավթել եք ու ձեր գործով չեք զբաղվում։ Սա արձանագրված փաստ է։ Եվ գիտեք, մենք պետք է խոսենք սրա մասին։ Բա եթե այդքան պատգամավորներին ման եք գալիս, պատգամավոր Սարգսյան տրթատը երեք կեսգիշերին մոտ հստակ գրեց, որտեղ է գտնվում ինքը, բա պարոն Մանուկյան, գնայիք ջերմուկ տեսնեիք ինչով է ինքը զբաղված, կարող է ձեր օգնության կարիքն էլ է պետք, չնայած դժվար, ձեր օգնության կարիքը հաստատ պետք չի, որովհետև այն թեզերը, որ դուք շրջանառում եք, դրանք մի միայն վնաս են հասցնում Հայաստանի Հանրապետությանը։ Դուք քաղաքական իշխանության եղած ժամանակ 100%-անոց կտրված եք եղել սեփական ժողովրդից։ Հիմա նույնը, դուք ընդդիմություն եղած ժամանակ 100%-ով կտրված եք ձեր ժողովրդից, հլա հարցական է ձեր թե չէ, կտրված եք այն երկրից, որտեղ որ ապրում եք, դուք չեք ներկայացնում այդ երկրի պետական շահը, և արդեն այդ ամեն ինչը անում եք բացահայտ։ Այս ողջ պատմության մեջ ձեր, որպես քաղաքական ընդդիմություն, սնանկությունը շատ ակներև է։ Եվ ես ցավում եմ, որ ռազմական գործողությունների սկսման հենց առաջի օրվանից դուք ևս մի քայլ արեցիք և խարխլեցիք խորհրդարանական միասնությունը։ Պարոն Վարդանյանը եկել էր ձեզ մոտ, ներկայացնում էր, առաջարկում էր, կուզեք խնդրում էր, որ փաստաթղթի մաս կազմեք, որը մենք ուզում էինք շրջանառել։ Դուք հենց այդ ամենածանր պահին, երբ որ ազգային ժողովը իր խոսքն ուներ ասելու, դուք ներքաղաքական հարց էիք ուզում լուծել։ Ժողովուրդ, ես կարծում եմ, որ քաղաքական իրավիճակը այնպես է դասավորվել, որ երևի թե ձեզնից ոմանք պետք է իսկապես հրաժարվեն մանդատներից իմ կարծիքով, որովհետև եթե դուք նման կերպ շարունակեք, ես կարծում եմ դրա ժամանակը գալու է։ Եվ վերջում ուզում եմ ևս մեկ անգամ դիմել մեր զինվորներին և սպաներին։ Ես ձեր ցավը տանեմ, հանկարծ չհավատակ, քաղաքական նեղ շրջանակներ սպասարկող մանդատագողերին, հանկարծ չհավատակ, Հայաստանի Հանրապետության վարչապետը և քաղաքական իշխանությունը գործում է Հայաստանի Հանրապետության պետականության դիրքերից։ Եվ ոչ մի բան ժողովրդի թիկունքում չի կատարվելու։ Ընդհակառակը, ամեն ինչ կատարվելու է և կատարվում է և կատարվել է ժողովրդի աչքի առաջ։ Եվ ամեն ինչ կատարվել է, կատարվում է և կատարվելու է ելնելով Հայաստանի Հանրապետության պետական շահից։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, մտքերի փոխանակության համար պատիկին դավեն համեցեք, ներողություն խնդրում։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ,